Բարև, եթե ում կրվախնձորն է եւ այսօր կուզենայի սկսել մի պարս հարցից իմ գործընկերոջը Տիգրանին։ Որտեղ է քո պանչիտան, Խոսե Իգնասիո։ Քեզ ինչ պատահեց։ Եթե նկարահանումից առաջ ամեն ինչ նորմալ է։ Ոչինչ, պարզապես հերթական զոհն եմ բրազիլական սերիալների։ Ես կասի դա չարյաց փոքրագույնն է, լավ որ հայկականը չես դիտում։ Դե դիտում ես։ Չեմ դիտում։ Իսկ եթե դուք դիտում եք, կարծում նաեւ հետաքրությամբ կհետևեք այսօրվա կրվախնձորային զրույցին, մենք միանանք եւ ողջունենք մեր այսօրվա հյուրին։ Հետևեք։ Կրվախնձորի տաղավարում է դերասանուհի Մարջան Ավետիսյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս տպավորությունը կարծես Մարջանը միշտ շփտում է, թե միայն գարանային տոների կապակցությամբ այս ժպիտի դեպ շնորհավորում ենք։ Շնորհակալություն, դեպ դուք առաջին մարդն եք, որ ինձ ասացիք դու միշտ շփտում ես, որովհետև դե պարզ է, սերիալը դիտելով մտածում են, որ այս մարդը հնարավոր է զուտ։ Մենք սերիալ չենք դիտում, բայց չեք գիտեն, որ շփտում։ Հա։ Լավ։ Դա ինչ որ մարտավարություն է մեր հանդեպ, թե առհասարակ կյանքում։ Չէ, բացարձակ, կյանքում էլ ես շատ կենս ուրախ եմ։ Յուրաքանչյուր իրավիճակում փորձում եմ գտնել այն փոքր լավը, որից կարելի է պարզապես ուրախանալ կամ որպեսզի այդ ամենը ավելի ծանր չտանել, ժպտալ ուրախանալ եւ այլն։ Մարջան, եթե անկեղծ լինենք, այս դաշտում, այս ասպարեզում շատ շատերին ճանաչում ենք, անգամ մտերիմ շփում ունենք, ձեզ բաղջի վիճակվել եւ երբ տեսանք, դուք էլ կարող եք փաստել դրա մասին, զարմացանք, որ կյանքում շատ ավելի երիտասարդ եք երևում, քան ասենք էկրանից։ Շատ է մեծացնում ձեզ էկրանը։ Շատ, շատ։ Հասուն կնոջ, դեղ է ինչ որ տեղ տարի լիներ, նորմալ կլիներ, բայց մոտավոր 10 տարի ավելացել։ Դա դերասանուհու համար ինչ-որ մտավախության ալիք չի բարձրացնում, թե՞ սովորական է։ Բնականաբար կբարձրացնի, կլինի, խնդիրներ կլինեն հետագայում, եթե իհարկե Հայաստանում ֆիլմեր նկարահանվեն, ես չեմ կարող 20 տարեկան աղջիկա դեր խաղալ։ Ինչո՞, թոշակարուհու դեր կարող է խաղալ հետագայում հիմա։ Թոշակ, այո, իսկան այդպեսի քիչ են։ Շատ նորմալ է, եթե շատ լավ է, որ դերասանուհուն հնարավոր է փոխել, դա արդեն գրիմի խնդիր է, հա։ Դեպ դուք նկարահանվում եք առանց գրիմի։ Այո։ Այո, ի՞նչն է պատճառը։ Դուք անթերի եք, թե՞։ Ես ամենասկզբ ոչ, բացարձակ անթերի չեմ, ընդհակառակը, ունեմ դեմքիս վրա խնդիրներ, որոնք շատ արտահայտիչ են, այդ ամենը ավելի մեծացնում է, որը հարիր է այդ կերպարին, որը ես խաղում եմ։ Այսինքն կերպարն է պահանջում։ Կերպարը պահանջում է եւ երբեւե չեմ ունեցել խնդիր գեղեցիկ Երևանը, դա իմ առաջ չեմ դրել որպես դերասանուհի, շատ հնարավոր է, որ դա շատ վատ երևույթ է։ Համենայն դեպս ես կարծում եմ, եթե խաղում ես ինչ-որ մի բան, որը պիտի կարողանա հեռուստադիտողը, հանդիսատեսը մարսել, դու ամեն ինչ չպիտի անես, որ ինքը փայլուն եւ գեղեցիկ տեսքով լինի։ Իդեալական, այո, ամեն ինչի մեջ իդեալականը չեմ սիրում։ Մարջան, կա այսպիսի մի փաստ, շատ ցայտուն իդեպ, որ դերասանուհիները ի հայտ են գալիս այն ժամանակ, երբ նկարահանվում է հերթական սերիալը։ Ինչու դերասանուհին, եթե այն ժամանակահատվածում կարող էր բեմում ցուցաբերել իր հմտությունները դերասանական, այս դեպքում միայն սերիալն է, որ կարող է ճանաչում բերի եւ ինչ որտեղ գնահատական տա։ Մարինա ջան, չեմ շղթի եւ կասեմ, որ իմ դեպքը հենց այդ դեպքն է, որովհետեւ ես 2001 թվականից աշխատում եմ Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում, շատ վաղուց։ 20 չէ, մի քիչ ավել, 21։ Ահա։ 21 տարեկանից եւ այդ տարիներին բախտ չվիճակվեց ինձ խաղալ, ես իմ առաջին մեծ դերը ստացել եմ կոմերցիոն ներկայացման մեջ 2008 թվականին Արա Գեղեցիկ եւ Շամիրան, որտեղ խաղացին ու արդ, դա ամենամեծ դերն էր, որը վստահվեց ուրիշների կողմից։ Դավիթ Հարությունյանը, երիտասարդ ռեժիսոր, որը անում էր, որ այդ ներկայացման պրոդյուսերը Հրաչներ Քեշիշյան, անում էր Դավիթը Հարությունյան եւ վստահվեց դերը ինձ։ Այդտեղ ինչ որ այսպես փայլատակումներ շատ փոքրիկ եղան, լավ խոսքեր լսեցի իմ հասցեին, իհարկե այդ ամեն ինչը շուտ մարեց, որովհետեւ ներկայացումը փակվեց, չխաղացվեց թատրոնում, էլի շարունակվեց այդ ներքև բան մասնակցական տեսարաններ եւ այլն։ Մայր թատրոնի գեղարվեստական ղեկավարի փոփոխությունը ինչպես արդարացավ, ուցե բացասաբար որոշեցիք հեռանալ թատրոնից։ Ինչ եղավ։ Հիմա ես կոնկրետ կանոնացեմ այդ շեմին, որովհետեւ պիտի որոշում կայացնեմ։ Ես հասկանում եմ, որ իմ ժամերը թատրոնում, ես ժամավաճառությամբ եմ այնտեղ զբաղված,
որովհետև այն ինչ որ թող սա մեծ ամտություն չհնչի, այն ինչ որ այստեղ կա եւ ես զգում եմ, որ ես կարող եմ անել, չնայած դերասանների թվում է եւ նրանք չեն կարողանում անել եւ երբեւե չի էլ տրվում հնարավորություն, գուցե ես նրանցից մեկն եմ, որ թատրոնում չպիտի տրվի այդ հնարավորությունը եւ ես ուրիշտեղ պիտի ինձ դրսեւորեմ։ Հիմա կոնկրետ կա խնդիր։ Վերջին իմ ներկայացումը կլինի ամսի 18-ին եւ ես հեռանում եմ թատրոնից։ Ցավալի փաստ, ես ամբողջ կյանքում պնդել եմ, որ դերասանը պետք է տուն ունենա, տանիք ունենա, որը դա թատրոնն է։ Հիմա հասկանում եմ, որ ինձ չի տրվելու այդ հնարավորությունը եւս 10 տարի եւ ես չեմ ուզում։ Մեղքումն է ձերը, թե հնարավոր է որ իմը, հնարավոր է այս դեմքը, որի մասին խոսում ենք, որ ինքը շատ մեծ է եւ գուցե պետք չի հիմա։ Ահա։ Այս ոլորտում փայլելու համար բնական է, հասկանում ենք, պետք են շատ ամուր կապեր, բարեկամներ, մեծ գումարներ եւ հզոր մեկենասներ, հասկանում եք խոսքը ինչի մասին է։ Ինքներդ նշեցիք, որ դուք ինքներդ ձեզ չեք առանձնացնում առանձնահատուկ արտաքին ընդգծված, այդպես գեղեցկությամբ, իհարկե դա ձեր կարծիքն է, մենք կարող ենք փաստել, որ շատ հաճելի անձնավորություն եք, բայց արի ու տես մարդկանց մոտ հարց կցակի, թե որն է ձեր հաջողության գրավականը այս դաշտում առաջատար դիրքերում, չէ՞, ինչու ոչ, առաջատար դիրքերում լինել եւ նկարահանվել, ստանալ այդ առաջարկը նկարահանվելու սերիալներում, չէ՞, որ այսօր սերիալը կարծես թե դարձել է ամենա այդպես կարևոր, խոշոր վարկանիշային, այո, վարկանիշային նախագծից։ Միշտ առանձնացել եմ իմ անկեղծությամբ եւ երբեւե չեմ փախել ուղիղ հարցից։ Հիմա նույնը կանեմ։ Ես այս դաշտում երբեւե իմ կյանքում չի տրվել ինձ այն, ինչին ես արժանի չեմ եղել։ Ես շատ եմ պայքարել, որպեսզի այստեղ լինեմ, նույն թատրոնում 10 տարի տքնել եմ, պայքարել եմ, միայն որպեսզի լինեմ այնտեղ։ Դա արդյունք չտվեց։ Ես հանրային հեռուստատեսությունում հայտնվեցի 2009 թվականին կամ 10, պարզապես հրավեր էր վարելու հաղորդաշար եւ ինչ որ կերպ ստացվեց, 1 տարի տևեց, հետո փակվեց հաղորդումը, այնուհետեւ հրավեր, սերիալի հրավեր Armenia TV-ից, եւ ես գնացի եւ այնտեղ փոքր էր դերը եւ չէր կարող ինչ որ հատուկ մեկենասի շնորհիվ, այո, հետո հնարավորություն տրվեց այդտեղ ի տարբերություն թատրոնի։ Եվ կարծում եմ, որ դրսևորել ինձ կարողացա եւ կարծում եմ, որ ես մի քիչ արժանի եմ դրա։ Դրսևորեցիք սերիալում, թե նկարներից դուրս։ Սերիալում բնականաբար։ Շատ եմ սիրում ձեզ ձեր ուղիղ հարցերը։ Մենք ունենք տեսանյութի դեպք, պես կարծում եմ, դուք էլ հետաքրքրությամբ գտիտեք մեզ հետ միասին, գուցե ինչ-ինչ մանրամասներ պարզվի տեսանյութից։ Խնդրեմ։ Համացանցային որոնումները շատ չէ, բայց այնպես էլ չէ, որ ոչինչ չեն ասում դերասանուհի Մարջան Ավետիսյանի մասին։ Փնդրտուքներից պարզ է դառնում, որ շատ չեք խուսափում լրագրողների այդ հարց ու պատասխանից, բայց վերջին շրջանում չգիտեմ ինչու անընդհատ խուսափում եք այլ հաղորդումներին հյուրընկալվելուց։ Մի խոսքով, տեսնենք կրվախնձորում ինչ օին է ձեր գլխին գալու։ Եվ այսպես, ասում են, թե Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում, երբ տեղի ունեցավ հայտնի միջավդեպը, Վահե Շահվերդյանը հեռացավ, դուք մնացել էիք ստվերում, աննկատ էին թողել ձեզ դերասանուհի որպես եւ այն դերասանական խմբին, ում հենց արդեն թատրոն չաշխատող ռեժիսորներ հրավիրել, եւ որոնց համար նա կարծես թատրոնում հայրիկի չակերտավորված դերում էր։ Ասում են, թե այնքան եք վհատվել, որ թատրոնում անցկացրած 10 տարին փորձել եք միանգամից կողպեքել։ Մի խոսքով, ինչպես տատս սկսեր լուրումունջ հեռանալ։ Մեկ է սերիալը կա ու կա։ Ամենադժվարը թատրոնում անցկացրած 10 տարիներն էին, երբ փորձում ես ապացուցել, որ դու ել կաս։ Հերթը չհասնելու խնդիր կա, ինչը բնորոշ է մեծ թատրոններին։ Իսկապես դժվար շրջան էր, այնքան բարդ, որ նույնիսկ մտադիր էի 10-րդ տարին լրանալուն պես, որքան էլ ցավալի է փակել թատրոն կոչված էջն ու մեկընդ միշտ հեռանալ։ Սակայն երբ փոխվեց ավակ դերասանների կազմը, միանգամից 2 դեր ստացա։ Եթե նախկինում որպես դերասանուհի մտածում էի, որ այս ժամանակահատվածում մի ոդկով անգամ չկարողացա կանգնել թատրոնի շեմին, հիմա գտնում եմ, որ գոնե մի ոդկով կանգնել եմ։ Կլինի երկրորդ ոտքի տեղը, թե ոչ, ոչ ոք չգիտի։ Ասվածին իապացույց ձեր հարցազրույցներից մեկում նշել եք դուք։ Այժմ մայր թատրոնն ունի գլխավոր ռեժիսոր Տիգրան Գասպարյան։ Նախ, պատրաստ եք արդյոք աշխատել նրա հետ։ Ինչ ակնկալիքներ ունեք նրանից որպես թատրոնի դերասանուհի։ Ինչ պետք է բերի նա թատրոն որպես գլխավոր ռեժիսոր, որ կգոհացնի թե դերասանական մեծ խմբին եւ կխթանի, որ մայր թատրոնը նորից հանդիսականով լցնի։ Հարցեր, որ կարծում եմ հարկ է պատասխանել։ Ուրախ եմ նաև, որ ակտիվ եք սոցցանցերում, հատկապես Facebook-ում։ Իդեպ այս նկարի տակ Անի Պետրոսյանը դերասանուհին հարցնում է. Իսկ ով է նկարը։
արել, պատասխանում եք. Իմ կյանքը, յա, բա չեք ասում ով է ձեր կյանքը կամ արդյոք ազատ չէ մարջանի սիրտը։ Եվ անդրադառնալով ձեր խաղին ու կերպարին սերիալների, կնշեմ, որ համացանցային փնտրտուկներում կհանդիպեք իրարամերժ կարծիքների։ Ոմանք կարծում են, որ շատ ագրեսիվ կերպարներ եք կերտում, որ կյանքում էլ եք այդպիսին է։ Ոմանք էլ ասում ու պատճառաբանում են, թե դերը խաղում է, փող է վաստակում է, ինչ եք քննարկում։ Ասում են նաև, որ դուք կտրականապես հրաժարվում եք միայն բաց տեսարաններում նկարահանվելուց։ Ընդամենը սա։ Ասում են, գեղարվեստական ֆիլմում նորմալ է, երբ կա բաց տեսարան, բայց ինձ համար միևնույն է, ես չեմ համաձայնի։ Ես այստեղ միայն մենթալիտետը չէ, նաև քո բնավորությունից է գալիս։ Արդյոք դու կարող ես դա անել։ Չեմ ասի երբեք, բայց կարծում եմ, երբեք չեմ համաձայնի նման տեսարաններում նկարահանվել։ Դա էլ է կարողություն, եթե դու չես կարողանում, ավելի լավ է չանես։ Հարցազրույցներից մեկում ընդգծել եք դուք։ Իսկ արդյոք չեք վախենում, որ մի օր նմանատիպ չակերտավոր ասված կապրիզի պատճառով փակվեն եթերային դռները ձեր առջև։ Մեր իրականությունից հեռու ոչինչ չեմ ասում։ Այսպիսի արդյունք է ստացել մեր լրագրողը ինտերնետային դեգերումներում։ Հետաքրքիր է նկարի վերաբերյալ, կյանքը, ինչպես պարզեցինք արդեն, անին է։ Ընկերուհիս է, այո։ Իսկ իրականում սիրտը զբաղված է, թե ոչ, ինչպես լրագրողը հարցրեց։ Միանշանակ ոչ, անկեղծ եմ։ Ես կարծում եմ, որ այդ ամենի համար պիտի նախ լուրջ մարդը տրամադրվի այդ ամեն ինչին, պիտի ցանկություն լինի, որպեսզի լինի այդ անձնական կյանքը։ Դուք ցանկություն չունեք։ Այդ ոչ, ժամանակի սղության պատճառով ձեր դեմքից հիմա հասկացա, մտածում եք ինչու։ Բայց ասում են, բայց հետո արդեն կունենաք ցանկություն։ Եթե ասենք լինեիք 16 տարեկան եւ ասեիք դեռ վաղ է, չէ՞։ Ես հասկանում եմ, այնինչ ինձ տրվել է բավական ուշ է տրվել աշխատանքի առումով եմ ասում։ Ճիշտ ժամանակ ինչի եղել այն, ինչ որ պիտի լիներ, եւ հենց դա է պատճառը, որ ես հիմա կլանված եմ այդ աշխատանքով եւ կյանքիս օրերը, ժամերը ամենայն դեպս մոտավորապես 1 տարի անցնում է աշխատանքին։ Մարջան, հերոստատիտող հարցնում է ընտանիքի մասին, Երևանից է կարծոք եւ ինչով են զբաղվում ծնողները եւ նրանք ինչ են կարծում այս ամենի մասին։ Ծնողներս, ես ծնվել եմ Արմավիրի մարզում, գյուղում եմ ծնվել, 2-3 տարի ապրելուց հետո տեղափոխվել ենք նույն մարզի մեծամոր քաղաքը, որտեղ ատոմակայանն է, իդեպ գյուղը չէ, այնտեղ ևս մի գյուղ կա, որտեղ թանգարան կա։ Ապրել եմ այնտեղ մինչև 17 տարեկան, հետո եկել եմ Երևան, բարեկամի տանն եմ ապրել, ինչպես սովորաբար անում են։ Հետագայում ինստիտուտը ավարտելուց հետո ես հասկացա, որ ես առանձին մարդ եմ եւ ես ուզում եմ մենակ ապրել, որովհետեւ ես ունեմ իմ աշխարհը եւ բնականաբար չեմ ուզում խանգարել մարդկանց։ Եվ հիմա արդեն երկար տարիներ ապրում եմ մենակ։ Բայց այն դժվարին ճանապարհ է անցել, գյուղից աղջիկը հաղթարել է մեծ ճանապարհ, եկել ասել եմ այրաքաղաք ու դարձել դերասանուհի։ Բայց կարծես թե մեզ մոտ է, չէ՞, փոքրիկ այդպես Հոլիվուդը լինի, Հոլիվուդ նույնպես չէ՞ գալիս են աշխարհի տարբեր ծայրերի, ասենք շրջաններից եւ այլն, եւ նվաճում են։ Արմլիվուդ։ Իրականում երբևէ չեմ մտածել, որ ես իդե գյուղից եկած երեխայի համար բնականաբար Երևանը, չգիտեմ, ինչ մեծ-մեծ քաղաք է եւ բացարձակ երբևէ մտքովս չի անցել, որ ես կընկնեմ հեռուստատեսություն, կզբաղեցնեմ ինչ-որ որոշակի փոքրիկ դիրք, որովհետև իմը միշտ թատրոնն է եղել։ Իդեպ նույն համացանցից տեղեկություն ստանալուց հետո կուզեն եւ այս տեղեկությունը ստանալուց հետո հարց ուղեինք, թերևս դա է պատճառը, որ մերկ տեսարաններում հրաժարվում եք, վախենում եք ներկայանալ, գյուղում պատ կնկալվի։ Չէ, բացարձակ, բացարձակ դա չէ։ Իմ ծնողները շատ նորմալ են վերաբերվում իմ մասնագիտությանը։ Իհարկե սկզբում կար դեմ էին, չէ, պետք չի, դու մենակ աղջիկ, ինչ պիտի լինի եւ այլն, բայց հիմա իրենք ընտելացել են, հասկացել են, որ դա իմ աշխարհն է եւ ես դա ընտրել եմ արդեն։ Մերկ տեսանների մասին կասեմ մի բան, կշարունակեմ այն, ինչ որ ասել եմ ինտերվյուի հարցազրույցի ժամանակ, եթե մի բան անում ես, պիտի անել ճիշտ դա, պիտի լինել անկեղծ, եթե ես պիտի դա անեմ ամաչելով, սենց վիճակն է, պետք չի դա անել։ Այսքան դա ձերը չի։ Դա իմը չի։ Այսքան փորձել եք, որ դուք ձերը չի, թե իվերուս մտածել, որ ձերը չի։ Չեմ փորձել երբևէ, ես մտածում եմ, որ դա իմը չի։ Ինչպես ասացին տեսանյութում, որ չես վախենում, որ մի օր կփակվեն դռները, եթե դա պիտի լինի պատճառը, եթե դերասանուհին այսօր պիտի ընկալվի միայն նրանով կարողանում է լավ մերկանալ, թե ոչ, ապա թող փակվեն այդ դռները։ Հիմա նրանք նրանք ովքեր վարպետորեն կարողանում են մերկանալ։ Ոչ, ես բացարձակ նրանց դեմ որևէ բան չունեմ, ես ասում եմ, դա պիտի անել գեղեցիկ։
Ce vor? Dereasa nu hun, nai nu am înainte, dar pe care bunăroș nu ai că e te ca dereer cu vor pahanjume, ha? Te cuzie vait. Mercuțiun, cartul mai teh, amen de cum, voci mi-e pe. Ես ասում եմ, եթե շատ կուզեն նկարել, գոյություն ունի դուբլոր հասկացողությունը, որը անում է այդ ամենը, մարդիկ կան, որոնք անում են, եւ դերասանուն միայն ընկալել դրանով, որ կարողանում է, թե չի կարողանում։ Շատ ուրիշ։ Դուք այսօր ոչ միայն դերեր եք մարմնավորում ֆիլմերում, այլ վարում եք հաղորդում առավոտյան ծրագիրը Արմենիա հեռուստաընկերությունում, հեռուստատողներից ունեք նամակներ, ասում եմ, այսպես տենդենս է սկսվել, դերասանները գրավել են հաղորդավարների տեղերը եւ կան նաև դժգոհություններ, ասում են, որպես դերասանուհի ընկալում են Մարոջան Ավերիսյանի կերպարը, բայց որպես հաղորդավարի գուցե խորթ է իրենց համար կամ չգիտեմ, ինչ է պատճառը։ Թերևս ձեր վերաբերյալ ստացել էին երկու նամակ, որից մեկը քիչ առաջ բարձրաձայնում է Տիգրանը, բարձրաձայնեց արդեն Տիգրանը, մեկն էր ծնողների եւ ընտանիքի վերաբերյալ էր։ Եվ հետաքրքիր էսպես մեկնաբանություն չէ, բայց շատ ժողովրդական խոսք էր գրել էին, չհասկացանք, մարդու պակաս է։ Բացա կանչական մարդու պակաս ասելով, այսինքն միգուցե դաշտում արդյոք չկան մարդիկ արեստաված, որ նույն դերասանին վերցնում են կամ էլ միգուցե չգիտեմ, ես հնարավոր եմ որ կան, մենք բոլորս գիտենք որ կան այդ մարդիկ, որոնք շատ վարպետորեն են անում այդ ամենը։ Ես պարզապես ունեի 1 տարվա փորձ հաղորդում վարելու, դա եւս ինձ համար փորձ էր, ինքս ինձ փորձելու, եւ դա TV-ի քաղաքականությունն է երևի, ոչ թե վերցնել դերասանին տանել, դա պարտադիր ինչ-որ բան է, պարզապես նա ունի փորձ, այս պահին կարող է այդտեղ լինել, եւ բնականաբար ես օգտվեցի այդ հնարավորությունից եւ չմերժեցի, իհարկե չեմ ժխտում, որ ես ունեմ թերություններ, դա երևում է դա։ Ասենք սկզբում ոչ, անկեղծ կարող եմ լինել, սկզբում չափազանց բարդ էր։ Կար կաշկադվածություն, այո, մինչև եթերը ավարտվում էր, ես այսպես դողում էի, կար այդ լարվածությունը, դա այն լարվածությունը, բեմ պիտի մտնես, չի լքում դա քեզ, բայց երբ որ բեմում ես, արդեն լավ է, բայց այնտեղ որքան գնում էր հաղորդումը, դա չէր դադարում։ Ինչու, որովհետև նայեք, կոնկրետ դերակատարման մեջ կա հատուկ գրված սցենար, որին համապատասխան դուք պետք է շարժվեք, իսկ հերոստա հաղորդում վարելու համար պետք է շատ մեծ բազա եւ ինտելեկտ, չէ՞ որ շփվում ես տարբեր բնույթի, խառնվածքի եւ մասնագիտությունների դեր մարդկանց հետ, որը կարծում եմ շատ դժվար բան է, չէ՞։ Շատ հեշտ չի, ամենայն դեպքում շատ դժվար, ասենք իրականում որ դժվար է։ Եթե կա բան, ես կանխավ իմ անում եմ ով է լինելու իմ հյուրը, ինչպես դուք։ Միանշանակ աշխատում եմ, որովհետև այնիշ տվել է ինձ ինստիտուտը, այնիշ տվել է դպրոցը, դա դեռ քիչ է, որպեսզի շփվել այդ տեսակ մարդկանց հետ, որոնք հաճախ լինում են ինձ հյուր։ Բնականաբար ես աշխատում եմ այն ինֆորմացիան, որից տեղյակ չեմ, չգիտեմ ինչ է, ինչի մասին է։ Եթե խոսքը գնում է որևէ սպորտաձևի մասին, որից բացարձակ գաղափար չունեմ, բնականաբար ես չեմ կարող այսպես գնալ այնտեղ նստել, նախ պետք է իմանալ ինչ է դա։ Ես ներողություն եմ խնդրում, ես կուզենայի այս պահին Տիգրանին հարցս ուղղել եւ անկեղծ Տիգրանը պատասխանի։ Ինձ թվում է այս պատասխանից հետո դու պետք է անպայման ուղես, գիտես որ հարցը, որն է ձեր վերջին կարդացած գիրքը։ Մտածում էիր դրա մասին, ճիշտ ասա։ Երևի դե ասա։ Չէ, ընդհանրապես ուզում եի հարցնել, դերասանները ընդհանրապես ինչ գիրք են կարդում, եթե ասած ժամանակ գիտեմ որ շատ քիչ ունեն, չունեն նկարահանումների մեջ, նայ ձեր պարագայում դուք եւ վարում եք կենսագրություններ կարդալ։ Edith Piaf-ը վերջերս այսպես գրավել էր իմ ամբողջ ուշադրությունը, իսկ ամենավերջին գրքույկ կասեմ, ինքը շատ փոքրիկ է, Մարկեսի իմ հին մոռացված, հիշելով իմ հին մոռացված օրնիկներին, եթե չեմ սխալվում։ Իսկ ինչու այդպես կտրուկ որոշեցիք հիշել։ Դա դրա մասին, Մարկեսի մասին է խոսքը, վերջին գիրքը դա էր, կարծեմ հարցը այդպեսին էր։ Այստեղ փոքրինչ չի ասի բավարարված են, բայց այնուամենայնիվ կարող են գիրքը վերցնել, կարդալ, ինքը չափազանց հետաքրքիր է, Մարկեսը գրում է իր կյանքի մասին,
իր վերջին տարիների սիրո մասին, երիտասարդ մի կնոջ է սիրում եւ այլն։ Այնտեղ կոնկրետ այն բառը, որ վերջում կա վերնագրի մեջ, կոնկրետ շեշտված չէ։ Չէ, հետաքրքիր նաեւ, որ ես ինչ-որ հարց եի ուզում, ինչ-որ հարց հասունացավ, բայց նաեւ ես ուզում եմ այսպեսին բան ասեցիք, որ նի քիշեցի, բայց չէ։ Այնուամենայնիվ ես այդ հարցը ավելի ուշ հասկացա։ Կա՞ տեղերով փոխիր հարցերը։ Այո, լիրիկական շեղում, շեղում այս դեպքում։ Շեղում։ Շատ լավ, շարունակենք, ասում են, որ ձեր այդ այսպես ժպիտի, որը մենք ենք ոչ սերիալային ժպիտի, կյանքում ժպիտի տակ, թաքնված են շատ, շատ այսպես աննկատ, բայց անթաքույց չարություններ, մարդկանց հանդեպ։ Չարություններ, փոքրի, կանացի։ Կանացի, այն ինչ-որ մեկի տակը այսպես կփորենք։ Ես ինձ համարում եմ դրական մարդ, բայց բնականաբար… Ընդհանուր դրական, բայց ասում եք, որ 001-ից… Դա էլ չլինե։ Չարություն։ Դա ինձ թվում է նորմալ է մարդկային։ Խոստովան եք։ Խոստովան եմ, միանշանակ կա։ Խոստովան եք ձեր մտերիմ ընկերուհիններից ում հետ եք շատ լուրջ վեճ ունեցել և այսօր չեք շփվում իրար հետ։ Լուրջ վեճի արդյունքում… Ես ասեմ, որ վեճեր չեմ սիրում, ես միշտ հեռանում եմ այն պահին, երբ պիտի այդ վեճ ծնվի։ Այսինքն կողմնապահություն չեք անում, անգամ եթե պետք է ձեր մտերիմին աջակցել, սատար կանգնել, դուք փախչում եք։ Ոչ, դրա մասին չի խոսքը, խոսքը երկու հոգու մասին, ենթադրենք կա խնդիր։ Ես միշտ տեսակով այնպիսին եմ, որ միշտ դիմացինը ունի շանս փոխվելու իմ անձի հանդեպ, չանելու դա… Այսքան ժայլակի չի կողքում, երբ դուք… Չէ, չկա այդպիսի բան, երբ որ ես հասկանում եմ, որ ի վերջո իմ ջանքերը ոչ մի արդյունք չեն տալիս, պարզապես անջատում եմ կապի բոլոր միջոցները և անհետանում եմ այդ մարդու կյանքից։ Չեմ սիրում կոնֆլիկտներ, ես միշտ այսպես հանդարտացնում եմ։ Բայց հետո… Չէ, բացարձակ։ Մարդյան հորոսկոպով ինչ եք։ Խաչգետին։ Սա հենց այնպես։ Իրականում կերպարի մասին էինք ուզում հարցնել, որովհետև զրույցներից տեղեկացանք, այլ հետևություն ենք անում, որ շատ-շատ դերասանուհիներ, մասնավորապես սերիալի դերասանուհիներ, կերպարներով գրեթե մեկը մյուսին նման են, և այդ մեկը մյուսին նմանվելով փորձում են նմանվել մի անձի, ով բավականին մեծ աղմուկ հանեց վերջերս։ Կերպարներով փորձել նմանվել այդ մարդուն։ Ինչ ճիշտ արտահայտեցի, Տիգրանը բնականաբար հասկացավ ինչի մասին է խոսքը, այսինքն սև մազեր, սանրվածք, կտրվածք, հայացքը… Ես կարծում եմ, ես նման չեմ։ Եվ… Չէ, դուք կոնկրետ չի մասին չէ։ Հերոստատիտողը նման… Զուգահեռներ են փորձում անցկացնել ձեր և… Եվ ոչ միայն ձեր, ձեր և… Ընկերուհիների, դրասանուհիների… Առաջին անգամ եմ այդպիսի բան լսում, երբևէ մտքովս չի անցել նմանվել ինչ-որ մեկին, անգամ այն դերասանուհին, որոնց… Չէ, բայց տեսեք, ոչ թե ձեր մտքով, այլ հեռուստատողի մոտ կա այս ասոցիացիա, դերասանների ինչ… Չեմ կարծում… Այսպես իրար… Հեռուստատողը վառ երևակայություն ունի և անսահման է… Եվ միանշանակ որևէ դեպք տարածվում է այդ մասնագիտության տեր մարդկանց վրա, բնականաբար, դրանից մենք փախչել չենք կարող, մենք այսպես փոքր երկրում ենք ապրում, որտեղ բոլորը իրար ճանաչում են։ Եվ նորմալ է այդ կարծիքը, կարծում եմ դրանից չպիտի այդպես փակվել ու հատուկ բաներ անել, որպեսզի չնմանվել կամ քեզ չնմանացնեն։ Ես չեմ նկատել այդպիսի բան, ես առաջին անգամ եմ իրոք լսում։ Բայց եթե մազերի գույնը կամ աչքերի գույնը գուցե ինչ-որ այդպես… Կարող է մարդու աչքերի գույնը այդպեսին է վաղուցում այդ մազերը։ Ուր է հասնում, այդ դուք ձեզ ձեր կերպարը այդ փորձել եք հայմատել, չգիտեմ, որևէ մրգի կամ չգիտեմ այսպես… Կերպարը… Հա, այ դուք ձեզ ինչ հետ կնմանացնեք, չգիտեմ, ելակի հետ կամ որևէ այլ բանջարի հետ, չգիտեմ, ձեր ֆանտազիան ուր կհասնի։ Չէ, բացարձակ այդպիսի նմանություն չեմ կարող ունենալ, ինչպես կարելի է կերպարը համեմատել։ Չէ, մարդ կասմա, ես ուզակ ինձ փորձում եմ նմանացնել խնձորի, ձմերուկի հետ, ասոցացնել։ Արինակ, ես ինչի եմ նման դիգրում։ Դու… Լավ, մտածի նորից։ Մոշի։ Կարող է լինել։ Ես ինչու եթե հարցը տվեցի, դա մեր երևակայությունը չի, ոչ մեր ֆանտազիան չի, հեռուստատիտողները ունեն այդպիսի եզրակայությունները, բնորոշում է, ասում են, այս երկիչը նման է, չգիտեմ, կուալայի են, մեկը նման է լոլիկի, կենդանիների են, թող իրենք առաջարկեն, ասեն, ես իրոք չեմ նմանացնում ինչ-որ բանի կամ կերպարը նմանացնում ինչ-որ մրգի կամ բանջարի։
Չէ, մեզ գնում են, չի գիտեմ։ Եվ ինչի, եւ ինձ ինչի չեմ ասել։ Իհարկե չէի կուզում ասել, բայց ասեք, ասեք։ Հերոստատը օրինակ ձեր կերպով նմանեցնում է բոլոկի հետ, բայց կեղևազատված։ Բոլոկին ո՞րն է։ Բողկը։ Բողկ։ Կեղևազարկ։ Բայց բողկը դա միրգ չի։ Ինչ կարող եմ ասել։ Ոնչ, բանջարանային կուլտուրա, բանջարաբոստանային կուլտուրա։ Չի գիտեմ, ինչու այդպես, նույնիսկ ունենք այդ նամակը անազգանունով։ Ես կտակ ես լուրջ ընդ որում գրված է, այնպես որ շատ լուրջ է։ Ես էստեղ եմ եվ ես պատրաստ է հետ ամենը լսելուն, նորմալ է, էլ եմ ասում, նորմալ է, այսպես, բայց դա մարդուն չի բնորոշում, թող նմանացնեն այդ կերպարը։ Չէ, զուտ կերպարի մասին է, թարմության ասոցիացիա ինչ որտեղ։ Նաև թարմության, մաքրության, եթե թարմության և մաքրության շնորհակալ եմ։ Ֆրեշ։ Ես կտակ ես լուրջ։ Յուրաքանչյուր դերասան, դերասանուհի եւ արվեստագետ առհասարակ ունի բարձրանալու, չէ, բնականաբար եթե այս դաշտում է այնուամենայնիվ ամեն դեպքում անկախ ամեն ինչից համարում է, չէ՞։ Ձեր գնահատականը բնականաբար վատը չի, եթե դուք այստեղ եք, որովհետեւ մեր տաղավարում միջակցություններ իհարկե լինում են, չեն կարող ասել, որ միայն լավագույններ են, բայց դե դրական նա կարող եք փոխանցել ձեզ։ Ինչ վերաբերում է խաղին, ես բարդ եմ փորձում խոսել, որպեսզի եւ չվիրավորեմ եւ իմ հարցը ուղեմ, բարդ է, որովհետեւ շատ շատեր ասում են, որ ես աչքի ես պատտացնելով վատ հարցեր եմ տալիս, դա ինչ անեմ։ Շատ վատ ֆորմատն է, ֆորմատն է այդպեսին, շատ ենք ասել։ Պետք է պատտացնել աչքերը։ Այդպես մոռացա, ինչ պետք է հարցնեի Տիգրան։ Դե դա քեզանից է գալիս արդեն։ Չէ, իրականում ես հիշեցի։ Սա չի չէ եզրակետը, եզրագիծը, բարձրակետը, կամ էլ բարձրակետը, ուր ուզում եք հասնել, կամ գագաթը ձեր ստեղծագործականովում սրանով փորձել ավարտել, հա, այսինքն կամ էլ մնալ այս դիապազոնի մասին, դիապազոնի մասին է խոսքը։ Չէ, ես կոմեդիա ժանրը եւս սիրում եմ, ինձ հաճախ տեսնում են այդ սերիալում արտասվելիս եւ այդպես ընկալում են ինձ կյանքում, բայց ես բացարձակ կապ չունեմ այդ կերպարի հետ, ավելի իհարկե դու քեզնից ինչ որ բաներ ներդնում ես այդ կերպարի մեջ, ինչ որ բաներ կան, որ ինձ են բնորոշ, իմն են, բայց բնականաբար ոչ, սերիալը այսօր ես ասել եմ կրկնում եմ, հնարավորություն է տալիս դերասանին հասկանալու հետագայում կինո երևույթը, որը պիտի լինի, մենք ուզենք չուզենք արդեն քայլերը կան, կլինի։ Ի վերջո զարգացում կապրի։ Կապրի միանշանակ, եթե ես էլ չեմ հասնի դրան, հաստատ մեր երեխաները եւ մեր թոռները կհասնեն նրան, որ կտեսնեն հայկական լավ կինո։ Այսօրվա դերասանին դա փորձ է տալիս տեխնիկապես պարզապես հասկանալու ինչ բան է կինոն։ Հատկապես թատրոնի դերասանի համար դժվար է, հա։ Եվ սրանք ժամանակավոր բնույթ են կրում եւ գալու են այդ հերոստանովելներ բարիս լայն իմաստով եւ ուղիղ իմաստով, ոչ թե սերիալի վերնագիրը գրում են հերոստան նովել, հետո տալիս են 700 սերիանոց ինչ որ օճարային օպերաներ։ Այո, նովելների մասին է խոսքը, 10-15 սերիա կլինի դա, թե 25, բայց իրենք կլինեն գեղարվեստականի ֆորմատի մեջ, սրանք ժամանակավորեն ես համոզված եմ։ Իսկ նվաճումների սահմանը չէ՞ որ շատ դերասաններ իրենց գտան օտար ափերում եւ ի վերջո կարծես թե միակ նպատակը դա էլ, որ կարողանային Հայաստանից դուրս դրսևորել։ Գիտեք, երբեք չեմ մտածել, ես չեմ կարողանում դրսում ապրել, ընդամենը 15 օր ես կարոտում եմ արդեն Հայաստանը, Երևանը, սա չի գալիս հայրենասիրուց, չեմ կարող ասել, որ ես շատ հայրենասեր եմ եւ փայլում եմ դրանով։ Պարզապես կապ կա, որը չեմ կարող այդպես պոկել ու գնալ, ինձ դժվար կլինի։ Դրանք իմ ընկերներն են, իմ ընտանիքն է, այս քաղաքն է, փողոցներն, ամեն ինչը։ Դուք բոլորը, հերոստատեսությունը, որոնց ես հաճախ տեսնում եմ, հետևում եմ ձեր հերոստահաղորդումներին ամենայն դեպս, դժվար է։ Իհարկե դրսում միշտ չէ, այդպես բոլորը ասում են, լավ, ես կթքեմ այս ամենի վրա եւ կգնամ, վերջ, այլևս չեմ դիմանում։ Գիտեք, այնտեղ ավելի դժվար է, եթե դու հայտնվեցիր մի վայրում, որտեղ քեզ որևէ մեկը չի ճանաչում, դու պիտի սկսես զրոյից, նախ պիտի սովորել այնտեղի համար, հա, ինստիտուտ կավարտես, ստուդիա կավարտես, բայց դա պիտի լինի, պարտադիր է։ Եվ ես դեռ պատրաստ չեմ ամեն ինչ սկսել նորից, որովհետև բավական դժվար է։ Այ հիմա կմտածենք, ասես ձեր ձայնը շատ տաքու կանկյունից է գալիս։ Կարող են ասել, բայց ելի եմ կրկնում,
ինձ երբեք հենց այնպես որևէ բան չի տրվել։ Ես դրա համար աշխատել եմ, տարապել եմ եւ այդ ամեն չի տրվել եւ համարում եմ, որ արժանի։ Եվ ի վերջո երազանք բնականաբար կունենաք, որովհետև սարսափում եմ այն մարդկանց, ովքեր ասում են, ես երազանք չեմ։ Միգուցե այդ երազանքը նպատակի դրսևորմամբ է հանդես գալիս ձեր ներաշխարհում։ Բնականաբար այդ երազանքները փոխվում են եւ տարիքի հետ, հա, այս մի բանին հասար, հետո ծնվում եմ ես, ես, ես։ Իմ երազանքը, ես ուզում եմ իմ երկրում լինել ապահով։ Ես ուզում եմ չվախենալ։ Չի, բայց դա հասարակ հայ կնոջ սովորական հայ աղջկա երազանք է արդյոք։ Հավատացեք, բանը հասել է նրան, որ այո, ինքը երազանք է դարձել։ Իրոք, կապված աշխատանքի եւ այլ բաների, անձնական կյանքի եւ այլն, ես արդեն ասացի, ուզում եմ չգնան երիտասարդները։ Իրոք, այն որ վեր են կենում ու գնում են ու մտածում են այնտեղ ամեն ինչ, այսպես մանան ընթափվում է եւ պիտի գնան ու սկսեն ուտել այդ ամենը։ Չկա այդպիսի բան։ Ես ուզում եմ, որ այս երկրում լինեն ապահով եւ բոլորս մնանք այստեղ եւ ամեն մեկը լինի իր տեղում։ Շատ լավ երազանք է, բայց ես պետք է հակասեմ, այ հիմա տեսեք, չէ՞ որ դուք շրջանից եկաք եւ նվաճեցիք ինչ որ բաներ։ Նրանք էլ գնում են եւ ավելի մեծ հորիզոններ են նվաճում։ Հիմա մի փոքր աղջկա, ասենք նույն ձեր գյուղից դուք խորհուրդ չեք տա, որ գնա Երևան եւ փորձի Երևանն, այո, ես երկրից։ Չէ, դա Երևանը փոքր է, հա, այնտեղից էստեղ, այստեղից շատ ավելի մեծ։ Չէ՞ որ դրանք քայլեր են, որ պետք է առաջ գնալ, չէ՞։ Ինչ եք կարծում։ Լավ կլինի, թող գնան առաջ, բայց չգնան այս երկիրը ատելով ու զզվելով։ Պետությունը անի այնպես, որպեսզի մենք մնանք այստեղ, որովհետև այդ նույն դերասանները, որոնք հիմա մեծ մասը Ամերիկայի Միացյալ Նահանգներում, իրանք իրականում պետք են եւ հայ թատրոնին, եւ հայ կինոին, որը զարգացման շնորհիվ։ Բայց ոչ ամերիկյան կինոին ու թատրոնին, չէ՞։ Եկեք խոստովանենք։ Եթե իրենք պետք լինեին, մենք իրենց կտեսնեինք։ Այսինքն էլի պետք է սկսել ինչ որ բան։ Գիտեք, ինչ որ այդտեղ վստահեցեցիք նաև։ Պաստորեն թատրոնից որոշել եք հեռանալ, հեռանում եք արդեն, որոշումը կայացրել եք։ Եվ մտնելուց էլ, հա, ոնց հասկացանք, դες առանձնապես դուրս չի գալիս այնտեղի։ Հավատացեք, այո, եւ այն որ ես պիտի եւս մի քանի տարի դիմանամ, եւս պիտի մի քանի տարի պարզապես լռեմ։ Ես այս են դեպքն է, որ փակել, լռել ու հեռանալ, ոնց որ կվերաբերեր ինչ որ անձի, անջատել այդ կապի միջոցը թատրոնի հետ։ Ես գուցե մեկ այլ թատրոնում ձեզ փորձեք, եթե չլինի մայր թատրոնը լինի Պարոնյանը։ Շատ հնարավոր է, բայց կարծում դեռ ես հոգեբանորեն պատրաստ չեմ։ Ես մտածում եմ ինչ մաղթել մեր դերասանուն, դարձալ սերիալներ, մնայուն արժեքներ, ամեն դեպքում թատրոն մնայուն արժեք ֆիլմեր։ Ֆիլմեր, լավ, թող լինի։ Մենք որքան շատ դրա մասին խոսենք, որ դրական էներգիան ուղարկենք կլինի։ Ինչպես հասկացանք, այսպիսին է մեր դերասանուհին, միգրացիայի դեմ իրականում չգիտակցող, ենթագիտակցաբար, այսպես խորը հայրենասեր, սիրուն սպասող չէ, այդպիսի բան չի կարող։ Ժամանակ չունեմ։ Դե ասեց, բայց ինչպես ասեն, ասեց, բայց ստորագրեց, ոչ արեց։ Բայց շատ դրական աուրայով ես կասեի, շատ հետաքրքիր, շատ գարնանային եւ շատ շատ հաճելի։ Եվ վախացրել էին, որ այստեղ հա գնում ես, բայց չէ։ Քանի որ մի քանի մասնագետներից կամ էլ պարզապես սովորական հանդիսատեսից փորձեցինք գնահատական ստանալ ձեր խաղի վերաբերյալ, ամենայն դեպս դրական գնահատական ստացանք։ Այնպես որ վատ ասեք։ Շնորհակալ ենք այսօրվա հանդիպան համար եւ հուսանք, որ իսկապես կգա այդ օրը, երբ հայկական ֆիլմերը այսպես կլցնեն էկրանը, եթերը եւ դուք այնտեղ կունենաք դրա արժանի տեղը։ Թող ես էլ չունենամ, բայց թող լինեմ։ Թող լինի։ Դե իհարկե հայ կինոյին ոչ ոք դեմ չի երբեք։ Շնորհակալ ենք։ Խոսեցինք արժանինքներից, բնականաբար պետք է շեշտենք գեղեցկությունը, որովհետև դա արժանինքներից ամենա նպաստալի արժանինքն է, նպաստավոր, իսկ նպաստավոր է, քանի որ դու սիրելի ես դառնում քո տղամարդու եւ հանրության համար։ Խոսքս կանաց մասին է եւ փորձենք ասել ֆավորիտ գեղեցկության սրահի մասին։ Եղեք ձեր շրջապատի ֆավորիտը գեղեցկության իմաստով։ Այսքան թերևս մեզ մնում է միայն հիշեցնել մեր կարգախոսը, կարծում եմ դա էլ հիշեցնել պետք չի, քանի որ արդեն քաջատեղյակ եք։ Մնում է ասել կհանդիպեք։ Հմուտ վարսահարդարներ, անթերի սպասարկում, անկրկնելի կերպար և նոր իմիջ։ Ֆավորիտ գեղեցկության սրահ, գեղեցիկի կերտման նախընտրելի վայր, հասցե Մովսես Խորենացի 8։
Հեռանում եմ կրվախնձորի տաղավարից, շատ բարձր տրամադրությամբ, շնորհակալություն, հուսամ վերջին անգամ չեմ այստեղ։ Այդ ո՞նց, ո՞նց դեմ քեզ, դու 10-0, որ ասես եք գիրք կարդալ։ Գիրքը, չէ, ճիշտ ասեցի։ Ո՞նց այդ նամակը, այդ որ բողքի նման ես, դու կարդացիր։ Բողքը վատ, խաշը դեր նամակ։ Դե լավ, հիմա այդ նամակները, չէ, լավ է սխտորի չասեցիր։ Սխտորի, սխտորի, սխտորի ասեցիր։ Դե, քեզ դեռ նենց բոնեք կասես կմնաց։ Ո՜, այդ Տիգրան։